Նվիրիր հույս։ Այսպես է կոչվում Հույսի կամուրջ հասարակական կազմակերպության Իջևանի մասնաճյուղի բարեգործական նախաձեռնությունը, որն ուղղված է Տավուշի մարզի հաշմանդամություն ունեցող երեխաների համար վերականգնողական ծառայությունների հասանելիության ապահովմանը։ Նախաձեռնությունը Հույսի կամուրջի կողմից է, բայց ես լիահույս եմ, որ համայնքի ողջ կառույցները կմիանան այս շարունակական նախաձեռնությանը։ Սկիզբն էր Նվիրիր հույս ֆոնդահայթայթման արշավի։ Առաջինը արձագանքել է Իջևանում գործող Արմ մանկապատանեկան թատերախումբը՝ նախաձեռնության խորհրդին համահունչ թատերականացված ներկայացումով, որն անվանել են «Տուր ձեռքդ»։ Թատերախումբը Հույսի կամուրջի հետ ծրագրերի իրականացման փորձ ունի, այս մեկն էլ հերթականն է։ Որոշեցինք, որ դնենք համերգային ու թատերական ծրագիր ու ամբողջ հոնորարը փոխանցենք Հույսի կամուրջ հասարակական կազմակերպության 90 հաշմանդամություն ունեցող երեխաների վերականգնողական ծառայությունների համար։ Ու հուսանք, որ այս ամենը վարակիչ կլինի։ Նախաձեռնությունը հասցեագրված է Հույսի կամուրջ հասարակական կազմակերպության մարզի 4 խոշորացված համայնքներում գործող մասնաճյուղերին։ Մեկնարկային փուլը սկսվել է Իջևանից եւ մեր նպատակն էր հենց ֆոնդահայթայթման ծրագիր սկսել համայնքային ուժերը մոբիլիզացնելով։ Իջևան համայնքում 90 հաշմանդամություն ունեցող երեխաների վերականգնողական ծառայությունների ապահովմանը, սոցիալիզացիայի եւ համայնքի մի մասնիկը դառնալու նպատակը ուներ։ Կազմակերպիչները վստահ են՝ «Տուր ձեռքդ» ուղերձը կվերաճի «Ձեռք ձեռքի» կարգախոսի։ Քրիստինե Թորոսյան, Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։